Այսօր Փարքուդանք որ դարձյալ մեզի այս առիթ բարգեվեց իր ներկայությանը մեջ հավաքվելու եւ միասնապար դերը բաշխելու։ Հոդնգայս՝ պիտի երգենք 640-րդ երգը։ 640. Ուրախ սրդով կբաշխենք քեզ, Փառած Աստված, սիրո դեր։ Հավիրեմ հովիվը, որ մեզ աղոտկով դերոչկահում մոդեցն է։ Մեր երկնավոր հայրը սրդաց պարկ ուդանք կեզի, կու մեծապարության դարչև գկտնվի գայս սարավոտ, և մեն գալ Սաղմոս երկույն էտ գաղագենք, մեր ծայները կեզի գպարսրացնենք, մեր սրդին շնորագալությունները գայտնենք, այով դեր, որքայն պարկ ուդանք կեզի, որ մեզ արժանի գսեբես ներգայության մեջ կալ։ Այո դեր, մենք կու միածին որդվույթ մեր պրչին դեր Իսուսի անունով և անոր արժանիքով կու շնորած կայդարչև գմոդենանք։ Եվ որքայն ուրախ ենք, որքայն երջանիկ ենք, որ մեզ այսպեսի արիտներ գշնորես, կիդագից ենք, թե որու հետ գխոսինք, Կիդագից ենք, թե դու մեծ և հզոր Աստված ես, ամենագարող, ամենակետ ես, նաև քու հատկություններդ սկանչելի են, դու արդար և սուրբ ես, սիրով լեցուն, ողորմած և կթարադ ես, Փառք ուդանք դեր, եկած ենք, քու առջևդ կխոնարինք, կբաշտենք ես, քու անունդ կմեծարենք, և գուզենք, որով դեր այս բահվան մեջ, քու օրհնությունդ հանգչի մեր վրա։ Շնորհակալ ենք դեր քու բոլոր խոստումներուդ համար, քու սքանչելի գործերուդ համար,
Զոր գադարածես ու գադարես մեր յանքերու մեջ եւ միջոցով։ Այով դեր եթե քեզ չունենայինք այս աշխարհի մեջ ամենախղճալի մարդիկ գիտլայինք, բայց փառք ուդանք որ թունես մեր հույսը եւ լույսը։ Գուքան քու արչեվդ դեր նաեւ մեր սրդին վրա ձանրացած նյութերով։ Այո դեր փոլորսալ պետքեր ունինք եւ գիտենք որ դեր թուն բարի ասված ես, քու ծրակիրներդ բարի են։ Եվ կարող ես ամեն բաները բարի կործագից դարձնել։ Ուստի ով դեր խոստման համաձայն մեր խնդրանքները քեզի կներկայացնենք, որ թուն պատասխանես։ Այցելես դեր, բժշկես բոլոր հիվանդները, ֆիզիկապես եւ հոգեպես։ Կխնդրենք ով դեր մխիթարես բոլոր սկավորները, եւ անոնք որոնքով դեր հադուկ երբով քու իմաստությանդ պետք ունին, կխնդրենք դեր իմաստությունովդ լեցնես։ Որպեսի դեր գարենանք փոլորսալ յանքի դժվարությունները թիմակրավել եւ շիդակ որոշումներ առնելով քեզի փառք փերող զավակներ դառնանք։ Դեր հիշես նաեւ մեր հայրենիքը, խղճաս մեր ժողովրդին, որմիս մեր ժողովրդին դեր, այցելես ով դեր քո հոգիդ զորավոր գերբով կործե դեր, եւ դեր այսպես ասկովին քեզի մոդելանք, չդարվինք դեր երևելի ավանդությունները, արասպելները, հաբով դեր խոսքիդ վրա գետրոնանանք, խոսքդ որ գյանք կուտա, խոսքդ որ ճշմարտություն է, որում մեջ հոգի եւ գյանք կա, գխնդրենք ով դեր առաջ որդուն կաս, խոսքդ դեր արցագես եւ մեր հայորդիները դեր գենթանացնես, եւ այսպես ով դեր երորդությունը փառավորվի, դեր այս պահսկիս բեմ մինչև վերջ քու ցերկերուդ կանցնենք։ Հիշե նաև դեր խրովյալ երգիրները, հոնալ դեր քու զավակներդ հիշես, հոգիներ կան, որոնք քեզի պետք ունին, գխնդրենք ով դեր այցելես բոլորին, զորացնես բոլորին, եւ դեր այդ դժվար վիճակներու մեջ անոնց հավատքը ամուր մնա եւ քեզի գարչած մնան անոնց սրդերը։ Դեր այս բոլորը անարժան ապար գխնդրենք մեր շատ սիրելի փրչին դեր Հիսուսյանով, ամեն։ Ժամանակը աստծո խոսքին դալեն առաջ կուզեի հիշեցնել այն հայտարարությունը, որ անցյալ գիրակի իրացեինք երջանի քույսի համար մեզ մե օգնություն խնդրված էր, ուրեմն որոշած էինք, որ այս գիրակին հավաքվածը դերոջը նվիրենք և այդ քործը շարնակվի իր գադարելության մեջ։ Ժամանակը կուզենք աստծո խոսքին հատկացնել։ Այսօր աստծո պատկամը մեզի գուքա Մատթեոսի ավետարանի 13-րդ գլուխեն, եւ մեր նույթը պետք է լա սրդի 4 վիճակները։ Պիտի գարտամ արագ մնե, որ գջանցվի սերնացանին արագը, մասմը արագը պիտի գարտամ յետկը մեկնությունը։ Ուրեմն 13 Մատթեոս 4-ին պիտի գարտամ, Եթե 18-23. Ահա սերմ ցանողը ելավ, որ սերմ ցանե, ու երբ գցաներ մեկ քանիները ջամփունքով ինգան, և թրչունները եկան ու գերան զանունք, և ուրիշները աբարաժուտ տեղերու վրա ինգան, ուր շատ հող չգար, և շուտ մը պուսան հողին խորունգություն չունենալուն համար, սակայն արևուն ձակած ադենը այրեցան ու արմատ չունենալուն համար չորցան, և ուրիշները ինգան փուշերու մեջ, և փուշերը ելան ու խեղտեցին զանունք, և փուշերը և ուրիշները ինգան աղեկ հողի մեջ, ու բդուղ գուդային, որը մեկունդեղ 100, որը 60 և որը 30։ Ան որ լսելու ագան չունի, թող լսե։ Մեկնությունը 18-ն նույն գլուխի մեջ, 18-ն 23. Հիմա թուք սերմ ցանողին արագը լսեցեք, այն ամենը, որ թակավորության խոսքը գլսե ու միտք չարներ, չարը գուքա ու անոր սրդի մեջ ցանվածը գհապշտագե, ասիգա այն է, որ ճամփունքով ցանվեցավ, և աբարաժուտ տեղերու վրա ցանվածը այն է, որ երբ գլսե խոսքը, շուտ մը ուրախությամբ գնթունի զանիգա, բայց իր մեջ արմատ չունենալով
քիչ ժամանակ գտեվե ու երբ նեղություն կամ հալածանք ըլլա խոսքին համար շուտ մը գկայտաղի եւ փուշերու մեջ ծանվածը այն է որ երբ գլսե խոսքը աշխարհիս սպաղմունքը եւ հարստության խափեությունը խոսքը գխեղտեն ու գլա ամբդուղ իսկ աղեկ հողի մեջ ծանվածը այն է որ երբ գլսե խոսքը միտ կառնե եւ բդուղ գուտա որը 100 որը 60 ու որը 30 մեր դերը հաջախ արագներով գխոսեր իրուն գնթիրներուն աստվածային ճշմարտությունները ավելի բարձ ու հասկանալի դարձնելու համար եւ խոսված արագները այդ օրվա հրյա ժողովրդին արորյա գյանքեն արնված էին անոնց մշակույթին եւ գյանքի մաս կգազմեին այնպես որ շատ լավ գհասկնային եթե ուզեին հասկանալ արագին իմաստը արագները խորհրդանշային բատկերներ են որոնցով Հիսուս երբ կխոսեր իր միտքը գհայտներ լսողներ դալ թյուրությապ գհասկնային այն ճշմարտությունները որ դերը գուզեր սորվեցնել անշուշտ ինչպես ասի եթե ուզեին սորվիլ անոր համար դերը հաճախ գսեր արագները խոսել են իդ կամ ուսուցումներ դալ իդ ան որ ագան չունի լսե թող ունի թող լսե եւ այսպես այս խոսքերով Հիսուս իր ունգնդիրները երկուքի գպաժներ անոնք որ գուզեն լսել հասկանալ եւ ընդունիլ ըսված ճշմարտությունները եւ անոնք որ համառությամբ գհագարագեին այս ալ ասեմ թե արագը մեկնելու համար պետք է նկատել նախ անոր ճշմարտությունը եւ փուն նպատակը Արագին ամեն մանր բարական մեկնելու չանալ եւ հոգեւոր այլապանական իմաստ հանել անգե գրնա մոլորության դանիլ Արագներուն նպատակը միտքը մեկ կարևոր ճշմարտությունը հասկացնել է ու ոչ թե ամեն մեկ բարին այլապանական իմաստ դալ Զոր օրինակ դասը գույսերուն արագը Հոն բավական խոսքեր կան լապտերները յուղերը եւ այլն եւ այլն եւ այդ արագը շատ վեճեր հարուցանած է ոչ թե արագը հարուցանած է հապա մեկնողները մինչդեռ արագին գլխավոր նպատակը մեկ է բադրաստ եղողները հարսնի կմտան եւ թուրը կոչվեցավ այս է բոլոր շեշտվող ճշմարտությունը Նաև Փարիս համարացին արագը շատ էր այդտեղ հիշված ամեն բան այլապանական իմաստ գուտան։ Երիքովը, քահանան, ղևդացին, բանթոգը, լուման, միայն խեղճ էշը արանցին ծկեցին։ Չգրցան բանի մնման ցնել, չգրցան ասել, որ էշոնալ այսինչին խորհրդապատկերն է։ Մինչև իսկ Եսավի մազը խորհրդանշային պատկերի վերաձողներ եղած են։ Շատ քիչ անգամ է որ արագներում մեջ մեկը ավելի ճշմարտություններ եւ այլապանական իմաստներ կան, ինչպես սերմնացանին արագին մեջ որ Հիսուս ինք մեգնեց։ Այս արագով դերը հստակորեն կնկարագրե յուրաքանչյուր մարդու սրդին վիճակը մարդը մինչ աստուծո խոսքը գլսե Հիսուսի նկարագրած 4 վիճակներեն մեկում մեջ կգտնվի եւ յուրաքանչյուր վիճակ իր թրթաբաճարը եւ հետևանքը ունի պետք է գիտնանք թե դերը մարդուն սրդին գխոսի որովհետեւ Սիրդը աստուծո խոսքին պետք ունի։ Որում մեջ, խոսքի մեջ զորություն կա, մարդուն սիրդը փրկելու մեղքի եւ մեղքի իշխանութենեն եւ անոր զորութենեն
Yevanor nor ester zavats manel. Naev astohoske geserpe ait hat kutununi. Gamakre ye naev getastiarage. Asvat shat lurchigarne yerp an martun serding hosi. Խիղճին գխոսի, մարդն ալ լուր չի արնելու է, երբ ասված գխոսի։ Երբ ասված գխոսի, ամեն պերան գկոցվի։ Դեր այս արագով հստակ գնետ է, խոսկը գծանվի, գծանվի։ Գծանվի զանազան միջոցներով ու գերբերով, գարևորը գծանվի։ Այս ծանվող սերմերը, խոսկերը, Անոնց համար են, որոնք լսելու ականջ ունին։ Այս արագը որքան հստակ գնե, թե խոսքը լսողը մեծ պատասխանատվություն ունի։ Ան պետք է հստակ թիրք բռնե։ Լսողին սիրտը պետք է որոշե։ Սերնացանին գադարած կորձին արդյունքը Սիրտը գորոշ է։ Ան աստուծո առջև պատասխանատու է ու ոչ թե ցանողը պատասխանատու է։ Ուրեմն սերնացանին գադարած կորձին արդյունքը հետևանքը լսողներեն գաղյալ է։ Չորս տասագարքի մարդոց սրդի վիճակներ կտեսնենք։ Սերնացանը ցանեց և ամեն մեկ հունդ Դարբեր արդյունք տվավ։ Նույն հունդն է, դարբեր չէ, նույն հունդը, խոսքը։ Ցանողը չէ, որ այս դարբերություններ հարաճ բերավ, այլ ամեն մեկուն բռնած թիրքեն, այս դարբերությունները Երևան ելան։ Գգարտանք չորրորդ համար, թե երբ գցաներ, գսե ա սերբ ցանողը ելավ, սերբ ցանը։ Ու երբ գցաներ, մեկ քանիները ճապունքով ինգան և թրչունները եկան ու գերան զանոնք։ Որոնք են թրչունները, մեկնության մեջ գտեսնենք, 19-րդ համար։ Այն ամենը, որ թագավորության խոսքը գլսե ու միտք չառներ, չարը գուկա ու անոր սրդի մեջ ծանվածը գապշտագե։ Այս առաջին Սրդի վիճակն է, զոր Հիսուս կնկարագրե, և այս ուղղությամբ կարգ ճշմարտություններ ցերուշադրության կուզեմ հանցնել։ Ըստ նոր գդագարանի ողջամիտ վարդապետության մեկ, այստեղ խոսքին հատկություններեն մեկը կտեսնենք, որը անապագանացու սերմ։ Աստծո խոսքին հատկությունները մեկը այս է, անապագանացու սերմ, հունդը, որ իր մեջ կյանք ունի, և այս հունդը, աստուծո խոսքը, ըստ սքանչելի գործեր կգադարի մարդու մեջ, երբ ան ընդունի խոսքը։ Եվ այս կդանի մեզ երկրորդ ճշմարտության, մարդուն պատասխանատվությունը, գսե միտք չառներ, այսինքն չընդունիր, ինչպես գսե հունարենը, դեն ապոդեխել, չընդունիր, գմերժը, չուզեր, գլսե, բայց իր ազատ կամքով չուզեր ընդունիլ, գմերժը։ Ան որ գրնա մերժել, գրնա նաև ընդունիլ։ Երրորդ ճշմարտությունը, գսե, չարը գուկա, չարը, Ուգաս Ավետարանիչ այս արագը արձանագրած է, գսե, Սատանան գուկա անոնց սրդեն գհանե խոսքը։ Աստու խոսքին թշնամիները շատ են, շատ են։ Հիմա Սատանան ինչպես գուկա խոսքը գհապշտագե, անկուտը շատ միջոցներ գկործած է ու մեծ հաջողություններ ցերկ ցկած է, սակայն որոնց վրա գհաջողի, Սատանային կործածած միջոցները պավարար չեն, եթե կեդինը պատրաստ չէ։ Եվ կեդինը պատրաստողը խոսքը լսողն է։
մարդն է եւ ոչ թե խոսքը դվողը Արաջին սիրտը զոր Հիսուս կնկարագրե ջամփունքով ինգացներն են եւ մեկտությունը գսե խոսքը գլսե ու չընդունիր Այս տեսակարգի մարդիկ անհոգ անդարբեր են եւ պատրաստ չեն խոսքը ընդունելու Նաև այդ խոսքին պետք չեն զգար։ Գխորիկ թե փոլորանոք որոք եկեցի գաճախ են խոսքը լսելու համար։ Գխորիկ թե գնթունին երբ լսեն։ Ինչպես կարծեմ Սոկրատին ասած է կամ Բղադոնն է մարդը ինչ որ գուզե լսել այդ պիտի լսե։ Թող խոսե ուզածի չափ։ Ինչ որ գուզե ինք լսել, ադի պիտի լսե։ Գխորիկ թե փոլորանոք որոք եկեցիներ գերտան, լսելու համար գնթունի, բիդնթունին, ինչ որ գլսեն։ Ոմանք ալ գքնանան այդ ուրիշ հարց։ Հետևաբար ինչու համար չարը գուքա ու խոսքը գհապշտագե, որովհետև այս մարդիկը փրկության պետքը չսկար, չեն սկար։ Այս պատճառով խոսքը որ փրկելու զորություն ունի զիրենք չի փրկել որովհետև այդ պետքը չեն սկար շատ երվետ գխոսիս քլուխնին գշարժեն աստծո խոսքը գլսեն հետացկելու նախաբաշարումով լսած խոսքեր խոսքին հավանություն գուդան խոսքդ գհաստադեմ սակայն հիմա չէ հիմա ես չեմ աբաշխարեր հիմա անելի կորձեր ունիմ աշխարը պիտի վայելեմ ես կուզեմ ամեն բան փորձել այս այսօրվա բադանի բադանուիներու մդայնության մեջ գետրոնացած արմադացած սկզբունքը ամեն բան կուզեմ փորձել յետ կժամանակ եթե ունենամ գնայիմ ասված իր խոսքը գուղե մարդոց սերդերու մեջ ան գսե ցեր ագանչները խոնարեցուցեք ու ինձի եկեք մտի գրեք ու ծեր հոգին պիտի ապրի Եսայա 55:3 Աստուծո խոսքը մարդուն հոգին կգենթանացնե սակայն երբ մարդը հավատ չընծայր միտ չարներ չընդունիր Աստուծո խոսքը սկանչելի կորձեր գնա անոր համար դերոջը ծառաները պետք է այս խոսքը ցանեն իրեն ժողովրդին այս խոսքը դան ցանեն իրենց ունգնդիրներուն ու ոչ թե պատմություններ պատմեն եւ բամը հիացնեն զիրենք եւ անոնց ըզգացումները շահին սակայն երբ մարդը հավատ չընծայր իր լսած մի չարներ այն ադեն ցանվածը սադանան գուքա գհապշտագե այս տասագարկի մարդոց մեջ կգտնվի նաեւ խոսքը լսող ու խղճահարվողներ առանց սրդի փոփոխության այս տեսակ մարդի գալգան աստված կխոսի գխղճահարվին քիդեն որ ճշմարտություն է լսածին բայց չեն ընդունիր չեն ուզեր փոխվի Երեմիա 4:3-4-ի մեջ չհերգված ջամփու մասին կխոսի Երեմիա 4:3-4 գսե Ով հութայի մարդիկ ու Երուսաղեմի բնակիչներ երեքեն գարտամ Վասնզի դերը հութայի ու Երուսաղեմի մարդոց այսպես գսե Չմշակված երգիրներ հերգեցեք ցեզի ու փուշերու մեջ մի ցանեք Ով հութայի մարդիկ ու Երուսաղեմի բնակիչներ դերոջը թլփադվեցեք Եվ ցեր սրդին անթլփադությունը վերցուցեք որ չլաթե իմ փարգությունը սերչար քոր ձերուն համար գրագի պես փորփոքի ու այրե եւ մարող մը չլա Ով ասված ողորմե չլա որ գրագի նման ես ցեզ այրեմ եւ մարող մը չլա Այսօր շատ գրակներ կան Աստծո կողմի եկած որպես բադիժ
Եվ մենք մարող կփնտրենք։ Ով դերի չու այսպես, ով դերի չու այդպես, որտեղ մարդիկ իրենց սիրտը չփացին, չի խոնարեցան, խոսքը չընդունեցին, չի փրկվեցան, չուզեցին դերոջ հետ ըլլալ, խղճարվեցան, սակայն շարունակեցին իրենց չար ճամփաներում մեջ։ Երկրորդ հասակարգ մգա, որ Հիսուս կնկարագրե անոց սրդին վիճակը, մինչ անոնք խոսքը կլսեն, հինգեն վեց համարներն են, հոնգսը, և ուրիշները աբարաժուտ դեղերու վրա ինգան, ուր շատ հող չգար, և շուտ մը պուսան, հողին խորունգություն չունենալուն համար։ Սակայն արևուն ձակած ադենը այրեցան, ու արմատ չունենալուն համար չորցան։ Մեկնությունը 20 և 21 համարներ, և աբարաժուտ դեղերու վրա ծանված այն է, որ գլսե խոսքը, շուտ մը ուրախությամբ գնդունի զանիգա, բայց իր մեջ արմատ չունենալով քիչ ժամանակ կդևե, ու երբ նեղություն կամ հալածանք ըլլա խոսքին համար, շուտ մը կքայտակղի։ Խոսքը աբարաժուտ դեղերու վրա ինգան։ Այս տասագարքի պատկանով մարդոց գլխավոր պատճառը հպարտությունն է, հպարտությունն է։ Սիրտը ժայր, գլուխը ժայր։ Գսե աբարաժուտ դեղերու վրա ծանվեցա։ Այսինքն, մինչ Աստծո խոսքը գլսե, իրենց եսեն հպարտութենեն չեն հրաժարիր։ Չեն հրաժարիր, չեն խոնարիր, այս պատճառով չեն գրնար շարունակել, գարտացինք շուտ մեն գկայտաղին, շուտ մը գուրախանան, շուտ մնալ գկայտաղին, անշուշտ ցանկ մնալ պատրաստելով անիմաստ փուչ պատճառաբանություններ ներկայացնելով, ինչ հիման վրա շուտ մը գուրախանան, զգացումներով, ուրիշ ինչ հիման վրա պիտի ուրախանան։ Այս երկրորդ հասակարգի պատկանող մարդոց սիրտը բահմը քրական վիճակ կստանա, սակայն ափսոս երկար չդևեր, երկար չդևեր։ Ասոնք ինչպեսի բարականերու մեջ Աստծո խոսքը լսեցին, ծանվեցան սրդի մեջ և ուրախացան։ Միգուցե Բաշտամունքի ընթացքին երգեր աստվեցան, մելամաղցոտ ասանք երգեր, շատ աղվոր զգացին, թերևս աբաշխարության հրավերի մը ընդառաջեցին, ինչպես շատ գլա, ով գուզե աբաշխարե, թող առջև գա, գա աբաշխարե, քիչ մը ուրախանա, թերևս թրագան քարոզ լսեց, միգուցե վգայությունը լսեց, մեկը բարեկամը թարցի եկերը լսեց, պամը գադարվեցավ, որ շուտ մու ուրախացավ։ Ինչ ալլան բարակաները գարտացինք, թե այդ ուրախությունը քիչ ժամանակ գդևե։ Արագին մեջ Հիսուս ուրախությունը քիչ ժամանակ դևելու պատճառը գիհիշե։ Արմատ չունենալուն համար, արմատ չունենալուն համար։ Խոսքը ծանվեցավ, սակայն պետք է աճի, հունդը աճելու համար արմատը անհրաժեշտ է, ձարը ամուր բահողը արմատներն են, գործանած և փլած յանքերում պատճառը նեղությունները, պատճառը յանքի նեղությունները չեն, այն գյանքերը, որոնք կտեսնեք, այն ընտանիքները, որոնք գործանված են, պատճառը գյանքի նեղությունները չեն, հապա արմատ չունենալն է, արմատ չունենալն է։ Ընտանիքը ամուր հիմերու վրա չի շինվեցավ, չի շինվեցավ։ Ձարը ուրեմն ամուր բահողը արմատներն են։ Գյանքի նեղությունները անհրաժեշտ են, որպեսի փաստվի, թե հունդը խոսքը սիրտի մեջ աճած է և սիրտը ամուր գեցած է առանց կայտակղելու։ Դերը աբարաժուտ դեղեր ինգա խոսքը գկործած է ցույց տալու համար, թե
հբարդ գար ձեր սրդի մեջ, աստուծո խոսքը դեղ չունի։ Արմատ ունենալու համար դեղություններ եւ ջանքի դժվարություններ ակնկալելու ենք, անոնց դոգալու համար խոնարհություն պետք է։ Ինչու համար կայտաղեցան, որովհետեւ խոնարհությունը չունեցան քլուխ ձրելու կարևորություն չդալու։ Խոսքին համար հալածանք գուկա 21-րդ համարի մեջ գգարտանք, գսե բայց իր մեջ արմատ չունենալով քիչ ժամանակ կդևե, ու երբ նեղություն կամ հալածանք լա խոսքին համար, այն խոսքը, որ լսեցին, ընդունեցին, հավատք ընծայեցին, այդ պատճառով նեղություն եկավ, հալածանք եկավ, անոր համար կայտաղեցան, որովհետև աստուծո խոսքը գարկես գհնազանդիս եւ Քրիստոսի գեդեվիս, ոմանք քեզ պիտի նեղեն, պիտի նեղեն։ Եթե խոնար ես, կարևորություն չես տար, ով է որ գսես, զիս նեղացնա ով է, ապագանաց փնություն ունի, փդաց միտք ունի, իր թիրքով, համբավով, ով է որ, մարդ ունի։ Ինչու, բայց ճիշտ այս է, որովհետև արմատ չի գա, որովհետև խոնարհություն չի գա, իմ արժանապատվությունս։ Ես ասիչ ընկերության դնորենն եմ, բարձ պաշտոնյան, զիս պիտի ծաղրե, օ, չէ, իմ դեղս հոն չէ, ուրեմն, ես իմ կյանքս պետք է ապրիմ, հբարդությունը թույլ չի տար։ Ամեն անոնք, որոնք ուզեն Աստված պաշտությամբ ապրիլ գսե Բողոսարակյալ Դիմոթեոսի, Քրիստոս Հիսուսով հալածանք պիտի գրեն, 2 Դիմոթեոս 3:12։ Սիրելներ, մենք մեզ սուտ մխիթարություններով չմխիթարենք եւ ուրիշներն ալ չխափենք, քրիստոնեական կյանքը ապրելու համար խոնարհություն անհրաժեշտ է։ Աստված խոնարհներուն հետ է, անոնց հետ կգալե, զանոք գործնե, կգործածե, հբարդ մարդոց հետ գործ չունի։ Քրիստոնեական կյանքը կուզես, շատ բաներու կարևորություն պիտի չդաս, շատ բաներու ականց պիտի չդաս, Հիսուսին նայելով պիտի վազես հավատքի, ընթացքը պիտի գադարես։ Քայթաղիլը ժխտական բանը ցնցվիլ է, փամը գբադայի, խոսքը ընդունեցիր, ժխտական փամը գբադայի, հբարդ գար ձեր սիրտը գցնցվի եւ շուտ մդերը գթողեն։ Շուտ մուրախացավ, շուտ մնալ ցնցվեցավ, արմատ չունենալուն համար Քրիստոսը հերացավ։ Գարցնես, ուր ես, ինչու հերացար, գուքա էր աստո խոսքը գլսեր, ինչ աղվոր բաշտամուկներուն, ինչ եղավ, դրված պատճառաբանությունները գլսեմ, երեսին գնայիմ, հբարդությունը գպայլի, մարդը իր եսին քերին թարցած է, հբարդությունը թույլ չի դար, որ հոգևոր կյանքիդ մեջ հարաճանաս, եւ բաներ պիտի բադայ, պիտի ցնցվի սիրտդ եւ պիտի թողես։ Աստուծո խոսքը ցանվեցավ, սակայն արմատ չունեցավ, անոր համար թողեց։ Եթե այս նյութը ընդհանուր աստվածաշունչի լույսին տակ ուսումնասիրելու լանք, գրնան գսել այս 2 տասագարքի պատկանող մարդոց սրդերուն ագնարգելով, թե ասոնք խոսքը ընդունեցին առանց համոզումի, այս տասագարքի մարդիկ ալկան, ընդունեցին, բայց չի համոզվեցան։ Ինչ ենք, գինս կլուխս արդուգեց, երբ պիտ աբաշխարես, ես ալսի աբաշխարը նայնք ինչ պիտ լա։ Առանց համոզումի, առանց համոզվելու, թե ինք գործված մեղավոր մնե, չմորնանք, թե խոսքը ճշմարտություն է, եւ Սուրբ Հոգին խոսքը գործածե ճշմարտության հիման վրա, եւ ճշմարտություն այն է, թե ամենը մեղանչեցին, ամենը մեղ գործեցին եւ Աստծո փառքեն բացած են, ամենալ փրկության պետք ունին։
Այս տասակարգի մարդիկ քիդագի չեղան իրենց գործված մեղավոր ըլլալու եւ համոզումով աբաշխարություն ճունեցան։ Փնական է որ արմադալ ճունեցան։ Անոնք որ Աստծո խոսքը գլսեն եւ շուտ մգուրախանան, առանց ըզգալու իրենց գործված մեղավոր ըլլալուն, առանց ըզգալու փրչին պետքը, առանց ըզգալու Աստծո շնորհքին եւ անոր ողորմության, այդպեսիները հաստատ չեն գրնարգենալ։ Չեն գրնար, երբ նեղությունները կան։ Ճիշտ է, որ ուրախությունը, խաղաղությունը վիդիկա, անպայման վիդիկա։ Սակայն առաջ պետք է համառնենք մեր խոչ մտանկին ունեցած ողբը, լացը, մեր հանցավոր ըլլալը, որ մեր ետքը ուրախությունը վիդիկա, անպայման վիդիկա, ուրախությունն ալ, խաղաղությունն ալ։ Այսպեսի այս երկու սիրտերուն մասին որ դերը գխոսի եւ այս հարավոց ցեզի ներգայացուցի, պիտի չի գրնամ շարունակել, եթե դերը գամի, քալ գիրագի, պիտի շարունակենք այս նյութը եւ դեսնել երրորդ եւ չորրորդ հասակարգի պատկանող մարդոց սիրտերը զոր դերը կներգայացնի։ Սակայն այսօր առաջին եւ երկրորդ հասակարգի մարդոց սրտին վիճակը դեսանք եւ թուն քեզի հարցուր։ Իմ սիրտս նման է Հիսուսի նկարագրած մարդոց սիրտերուն։ Խոսքը լսող ու միտք չեմ առներ, չեմ ընդունիր։ Գամ թե գլսեմ հբարձ սիրտով, աբարաժուտ, ժայր, քար։ Ուկա եկեցի գնստի ասպես գնայի, նիշ տնելու համար, մարդիկ կան եկեղեցի գերտան նիշ տնելու համար։ Ասի չի ավնեցավ, հոն սխալ պամ բարավ, այդ նախատասությունը բեք չեր սեր, ադի լավ չեր, ադիկա եկերը նիշ տնելու համար եկերը, հուբարդ սիրտով, երբ Աստծո խոսքը գլսես, բիդնթունիս, խոնար սիրտ բիդունենաս, որպեսի խոսքը կործե մեջըտ, արդյոք հպարտ սրտով եկեղեցի գերտաս եւ խոսքը գլսես, շուտ մգուրախանաս, սակայն փամբը գբադայի եւ այդ սիրտդ գցնցվի, շուտ մնալ գթողեն քրիստոնեական, ինչ որ քրիստոնեական է, երբ չարը խոսքը հպշտագե, հանցավորը ցանողը չէ, ոչալ խոսքը հպշտագողն է։ Մի խորիր թե Թադաստանին օրը, մի դսես ով ասված, խոսքըդ լսեցի, բայց սատանան եկավ հափշտակեց, հիմարություն աս, թուն Աստուծո առջև հաշիվ պիտի դաս, Թադաստանին օրը սատանան հոբի չլա, առանցինդ պիտի լաս, ո՞ր է մեգում մի մեղատրեր, ընդունե խոսք երբ կլսես, երբ քիտագից ես թե փրկության պետք ունիս խոնար ես, ով դեր, ես պետք ունիմ քեզի, մեղքի զորութենեն, իշխանութեն ազադեզիս, եւ դեր պատրաստ է փրկելու։ Գարձր սիրտս, ով դեր թուն փշրե, գհրավիրեմ, որ անոնք, որոնք մեզալ գուգտրեն, գհրավիրեմ, որ խոնարիս դերոջ առջև, եւ քու սիրտդ քննես, ոչ ուրիշինը, ուրիշինը ցիկե, քու սիրտդ քննե, խոստովանե մեղքերդ, ըսե դեր Իսուս, ես այս երկու նկարագրված սրտերու նման սիրտ ունիմ, բայց այսօր գխոնարիմ քո առջևդ եւ գուզեմ հրավիրել քեզ, փոխե սիրտս, փոխե կյանքս, եւ այսուհետեւ խոսքդ պիտի լսեմ խոնար սրտով։ Երանի այսպես աղոթես, եւ քեզի համար այս օրը նոր օր մնա, թունալ տեսնես թե Աստծո խոսքը ինչ հրաշներ կգադարի, սկանչելի քոր ձերգն է, միայն ընդունե, ընդունե։ Դերը ձեզ արադաբես օրհնե, եթե ասված կամենակալ գիրագի պիտի շարունակեմ այս նյութը։ Շնորհակալ ենք Տերոջմեն, պիտի վերջացնենք երգելով 186-րդ երգը, 1-8-6, ահա կանգնած թրանդ արջին, քեզ կցայնեմ բաղադակին։ Վերջին դունը հոդնգայս պիտի երգենք և հովիվին աղոտկով պիտի փակենք։
Ով դեր պարկ ուդան կեզի այս սարավոտ ներգայությանըտ և խոսկիտ համար, շնորագալ ենք դեր նաև սուրպոգվույն պնագության համար կուզավակներու ծրդերու մեջ, և անսկանչելի կործեր գգադարե, կուզավակներուտ գյանքերու մեջ և անոնց միջոցով, պարկ ուդան գով դեր, կու խոսկիտ մեջ գյանք գա, զորություն գա, երբ մեղավոր հավատ գնձայ է, ան գպոխվի և գծերպազատվի ամեն դեսագի ունանգությունները մեղկերը, պարկ ուդան գով դեր, գաղոթեն, որ այս սարավոտ խոսկտ, դեղ կտնե սրդերու մեջ, ըլլավոր դեր խոնարությամբ լսենք, երբ խոսկտ կլսենք, որպեսի արմատ նետենք, և մեր հավատքը ողջամիտ վարդապետության վրա հաստատելով, գյանքի ամեն դժվարությունները թիմակրելով, չի քայթաղինք, հաբադեր քեզի բադիվ բերելով քո անունդ փառավորենք, դեր կխնդրեմ, որ քո բարի ցերքդ յուրաքանչյուրիս հետ լա, և քո խաղաղությամբ մեզ արձակես, Փառքիդ համար, ամեն։